8.5 տարի է տեսնում ենք հեղինակիրը, ցավոք սրտի մեր ներկայությունը դատարանների հայացքներում ոչ թե պակասում է, այլ ավելանում է, որովհետև ավելանում են շինցուքերական գործերը, ավելանում են քաղաքական ռեպրեսիաները, որոնց միջոցով Փաշինյանը փորձում է օգնել կամ ապահովագրել իր իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը նոր ռեպրեսիաների է դիմել, հիմա նրանք քաղաքական որոշում են կայացրել, որպեսզի որ համայնքապետերը չեն ենթարկվել իշխանության որոշումներին, հայտնվել բանտերում եւ ըստ նրանց ծրագրի այլ նոր մարդկանց նշանակեն, ովքեր կենթարկվեն նրանց ծրագրերին եւ այս խոշտանգումների եւ քաղաքական հետապնդումների հերթական զոհը Մասիս խոշորացված համայնքի ղեկավար Դավիթ Համբարձումյանն է, ով երեկ Մոսկվայից վերադարձավ իմանալով, որ կալանավորվելու է, բայց ամեն դեպքում վերադարձավ, որպեսզի պայքարի այստեղ հանուն այլոց նաև ազատության, եւ մենք այստեղ ենք ասելու, որ մենք չենք զիջելու, չենք սակարկման ենթակա չենք համարում որևէ բան, որը միտված է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անկախությանը եւ պետականությանը պահելու եւ մեր այս ընթացքը կասեցնելու համար պայքարին։ Այսինքն, այսօր գնում է կործանարար ընթացք եւ այս ընթացքը տանելու է մեր երկրի ամբողջական քանդմանը։ Նիկոլ Փաշինյանի ոչ հայանպաստ գործողությունները բերում են նոր քաղբանդարկյալների առկայությանը, բերում են նոր մարտահրավերների դեմոկրատիայի, այսինքն ժողովրդավարության դաշտում։ Այսօր Հայաստանում չկա խոսքի ազատություն, որովհետև խոսքի համար կալանավորված են սրբազաններ, բարերարներ, քաղաքապետեր, հասարակական քաղաքական գործիչներ։ Այս տրամաբանության մեջ մենք տեսնում ենք, որ մեր երկիրը շուտով դառնալու է ամբողջ աշխարհի համար այնպիսի երկիր, որտեղ առհասարակ չկա վստահություն, չկա խոսքի ազատություն, որովհետև Փաշինյանի իշխանությունը գնում է բոլոր քայլերը։ Իհարկե, այսօր մենք նաև ակցիա ենք իրականացնելու, որպեսզի միջազգային հանրության հայացքը սևեռենք այս իրավիճակին, որովհետև ինչպես տեսնում եք, միջազգային կառույցները լռում են եւ երկակի ստանդարտների գոյության պատճառով որևէ գործողություն չեն իրականացնում, մենք ասելու ենք, որ Հայաստանի ժողովուրդը դեմ է այս ռեպրեսիաներին եւ մենք չենք լռելու եւ չենք համակերպվելու Նիկոլ Փաշինյանի դիկտատուրայի հետ։ Հայ ժողովուրդը պետք է ապրի արժանապատիվ եւ պետք է ապրի ժողովրդական, ժողովրդավար Հայաստանում, ոչ թե դիկտատուրայով եւ այս ռեպրեսիաներով խոսքի անազատությամբ, այսինքն սահմանադրական իրավունքը քաղաքացիների խոսքի եւ կարծիքի ազատության Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ոտնահարում է։ Մենք տեսանք նաեւ թե Դավիթ Համբարձումյանի մասով նա միասնական վարչապետի թեկնածու իմպիչմենտի գործընթացի ինչ կատարվեց, գործ, որը 7.5 տարի առաջ էր շինց ու որևէ կապ չունեցող Դավիթ Համբարձումյանի հետ, 7.5 տարի հետո այդ գործը վերաբացեցին, որպեսզի կասեցնեն այն ընթացքը, որը թափ էր հավաքում ընդդիմության շրջանակներում, ընդդիմադիր օրակարգը փորձեցին փոխել եւ մենք այսօր պետքա փաստենք, որ որևէ ձև մենք չենք սակարկելու, որևէ ձև չենք լռելու եւ մեզ հնարավոր չի վախեցնել։ Հանրապետականները ապացուցել են, որ ոչ բանտերից են վախում, ոչ որևէ քաղաքական հետապնդումներից։ Մենք մեր հայրենիքի համար ենք պայքարում, լեգիտիմ ենք համարում մեր քայլերը եւ միակ հնարավորությունը համարել ենք եւ համարում ենք այսօր միակ օրակարգը ընդդիմադիր, դա իմպիչմենտի գործընթացն է։ Ցավոք սրտի մեր տեխնացուին բանտարկել են, կալանավորել են ապօրինի շինցուքերական գործի շրջանակներում։ Դեռ դրա մասին խոսան մեր պատգամավորները, դեռ չենք որոշել, դեռ ընթացակարգը չգիտենք, թե ոնց է լինելու, այսինքն 3 ամսից ուժի մեջ կմտնի, 6 ամսից ուժի մեջ կմտնի, մինչև ուժի մեջ մտնելը Դավիթ Համբարձումյանը համարվում է իմպիչմենտի տեխնացուն եւ այդ տրամաբանությամբ է քայլերը շարունակվելու։ Մնացած այսինքն իրավական խնդիրների մասին, թե ոնց է իրավական ձևաչափը լինելու դասավորվածության, խոսեն, պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, բայց մենք այսօր պետքա փաստենք, որ դա քաղաքական հետապնդում է, ակնհայտ քաղաքական շինցուքերական գործի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը փորձում է Մասիս խոշորացված համայնքում իր տեխնացուին առաջ քաշի, թեև
մենք երեք իմացանք, որ դա նրանց մոտ չի ստացվելու, որովհետև ավականների մեծամասնությունը Դավիթ Համբարձումյան դաշինքի ներկայացուցիչներն են եւ մի ընտանիքի պես, ուր նրանք կարողանալու են ձևավորեն այն քաղաքական ընթացքը, որը ընտրել են մասիստցիները։